Yeah, so just to start, if you could tell us where your family originally came from before they came to Syria, and when they came. Ցեղասպանությունն արած սերնդանիքը ուրգե եկած է եւ երբ տեղափոխված է Սուրիա։ Այո, ցեղասպանությունն առաջ իմ հայրս եւ մայրս եկած են Թուրքիայեն, Թուրքահայաստանին, Անտեբեն եկած են, ուրեմն տեղավորված են Հալեբ եւ Հալեբ մնացինք, մենք հոն մեր կյանքը շարունակեցինք, այսինքն հայրս մայրս հոն շարունակեցին, մենք հոն էինք ամենքս քույրով եղբայրով ամուսնացած են, ընտանիք կազմած են եւ հոն մնացին արդեն։ Are there any stories that you heard from your parents or grandparents about the genocide? Կան բարձուններ, որոնք ծնողներ են կամ մեծ հայրենիք։ Իմացած ենք, այսինքն այո, ես իմացած եմ, որ իմ ամոներս զինվոր կացած են եւ չեն վերադարձած։ Հորակույրից մեկը ուրեմն քյուրդերը պիտի փախցնեին, ինքնինքը լեռնեն վարներ է մահացած է։ Եվ հորակույրը ունեի, որ քյուրդերը փախցուցել էին, գետ վերադարձին Հալեբ։ Ֆեդայիները այդ շրջանին ետ Հալեբ վերադարձին եւ մեծ մայրս, այսինքն մամայիս մաման, բանի ջամփուն կախտականի ջամփու վրա, դերձորի ջամփու վրա, մամաս 3 տարեկան եղած է եւ 6 ամսվա բեբեկ ունի, մեծ մամաս ճուր ասելով մերած է։ Ձարավեն մերած է, իսկ քերիս նորեն գործված է, բայց ուր է չկդանք արդեն։ 6 ամսվա բեբեկ էր եւ չկդանք, չտեսանք ուր է։ Մայրս որ մնացած էր։ Արդեն մեծ հայրը զինվոր կացել է նորեն մահացած էր։ Do you know how was your mother walking with your grandmother and was able to get to Aleppo? Does she know how? Գիտեք ինչպես ձեր մայրը Հալեբ հասած է դերձորը։ Դերձորի ջամփան բոլոր հայության է անցած է Հալեբ, որփանոց մեծած է, շրջանը որփանոց մնացել է, վերջը մորակույրին աղջիկը արել է իրեն, մորակույրը, հոն մեծած, վերջ ամուսնացել են իրեն։ I guess for both of you in different generations, what did commemorating the genocide mean, remembering it every April 24th? You can both answer. Դուք քանի որ տարբեր տարիքներու եք, ասացում ամենը առանցին երևի պատասխան է։ Ցեղասպանության նշելը եւ հատկապես ապրիլ 24-ի օրը ինչ նշանակություն ունի յուրաքանչյուրի համար։ Ինքովս նշանակություն ունի, որ իմ ընտանիքս, այսինքն մեր մեծերը ամենը նահատակված են հոն եւ մեր հողերը հոն մնացած են, կուզենք վերադարձնել ցեվով մգամ իրենք թուրքերը հաստատեն թե ասեն թե մենք ըրինք ասիգա դժմարտությունը խոսին այսինքն իմ համար քիչ մտարբեր է որովհետեւ ես ոչ իմ տատիկս կճանչնայի ոչ էլ պապիկս բայց այս պատմությունները բոլոր մեր նախնիներուն պատմություններն են այսինքն իրենց իրավունքը որ խլված է ու ես ինչու պիտի հայ լալով երթայի իբր փոքրամասնություն ապրեի ուրիշ օտար երկրի մեջ այդ իրավունքը իմ հողս ինձ մե խլեցին իմ անհատականությունս խլեցին ինձ մե պահանջատիրություն եւ հայտադի ընդունվել հայտադի ընդհանուր առմամբ եւ ոչ միայն ցեղասպանությունը մեր ամեն հողերը տարածքները վերադարձվելը պարտավոր է Թուրքիանադոր Thank you so much for telling us stories about family before. We're moving now to your childhoods both and growing up in Syria. So we can go like mom first and then you or whatever you want. Okay. But if you can just tell or both where you were born and where you grew up and if in Aleppo what neighborhoods you lived in. Անցնենք արդեն ձեր մամուտները ձեր կյանքը Սուրիայի մեջ սկիզբի համար կնշեք ուր ծնած եք եւ Հալեբի մեջ եթե Հալեբ որ թաղամասին եք։ Այո։ Ես ծնած եմ Հալեբ 1951-ին Խենդակ կսին Հալեբի մեջ այդ թաղամասը ուրեմն հոն ծնած եմ, բայց մեծած եմ դարբեր թաղամասերու մեջ անշուշտ դուներու փոփոխումի պատճառով 20 տարեկանի լավ ապրած ենք, բարեգեցիկ կյանք ընտանիքնից, այսինքն իրարու հետ կապված էր երկու եղբայր երկու քույր էինք եղբայրս մեկ հատը ինձ մեկ 20 տարի մեծ էր, իսկ մյուսը 10 տարի մեծ էր ես եւ քույրս 2 տարեկան մեջերնից լավ էինք
Այսինքն մեր բարեկեցիկ կյանքը գաբրեինք, աշխատեինք, բաբան բզիկ գործադեղի ուներ կարի։ Միասին բոլորս գաբրեինք այդ ծևի վրա։ What kind of school did you go to and what was your education like? Դպրոցի մասին գարցին որ ես մինչև 6-րդ դասարան առաջ չէին շատ բաներ ուսումի այդ կան գար մարդիկ, այսինքն բայց ես շատ փապակ ունեի, բախտ չեղավ, ասենք չգրցա շարունակել 6-րդ դասարանին ելա եւ դունին օգտակար դարձա, ծնողքիս հետ միասին ապրեցա։ Did you go to an Armenian school or a different? Հայկական դպրոց աշխատեք, թե Հայկական, went to an Armenian school. այո։ Maybe you could answer some of the same questions. Okay. Where you grew up, what kind of school? So you I went was born and raised in Aleppo in Norkyur. In Arabic it's Al Midan. And I went to Armenian Catholic school till 6th grade, and I went to Karaniepe Armenian College from 7th grade for the secondary school. I was a student at Aleppo's university. I was studying French literature, but I was an undergraduate because I had to move out because of the war. My childhood was like all other kids, having fun, going to school, playing with neighbors, all kinds of people. Like we had Muslim neighbors, Arab Christians, Armenians, and we enjoyed playing with all of them together. So, were there other questions? Yeah. So yeah, on that topic, maybe you can describe like what the community was like in Norkyur, what it was like to live around Armenians and also interactions with non-Armenians, you were saying, or some of the neighborhoods your mother lived in also, if it was different. Արդեն ասմիթով ինչպես է ապրիլը Նորքյուղի մեջ կամ երբ որ դուք արդեն խանդակի մեջ կամ դարբեր տեղեր ապրած եք ոչ հայերու կամ ոչ քրիստոնյաներու կամ իսլամներու շրջապատով ապրել ինչպես էր։ Նայր, սկիզբի շրջանին լավ էր։ Բոլորս ընտանիքի պես կապրեինք։ Լա արաբ, լա քրիստոնյա, լա հայերը միասին, բայց գարկ մտեղեր գար, որ չէր գնար իրենց թաղերը երթալ։ Քանի որ իրենք ավելի դարբեր թաղամասեր գաբրեին, բայց իմ ապրած թաղամասերս մեջ շատ լավ էինք իրար հետ։ Այսինքն երբ որ ներքյուղ նստեցա, դունս ներքյուղ եղավ, այսինքն իմ հարևաններս թուրերը բաց գցկեինք։ Անշուշտ եթե դիվի անշուշտ չափավոր։ Մեր աղջիկները չէից կեր, այսինքն շատ չէին մտներ ելել։ Իրենք ավելի իրենց գիները զավակները գուքային, փոքր զավակները։ Իսկ երդասարտները ոչ։ Բայց քրիստոնյաներուն հետ ազատ մտք ունեինք։ Քրիստոնյա ընտանիքներուն հետ, այսինքն դղակ, աղջիկ, ընտանիքներ, այսինքն իրարու հետ լավ գաբեր ունեինք։ Բայց մուսուլմաններուն հետ արիք չէինք բանաներ ստեղծել, որովհետեւ շատ շփում չունենանք իրարու հետ։ Not 100% free like other relationships. Oh, okay. Did you feel like that was a pressure from parents or things saying not to make those relationships, or it was more just how things were? Ադի գարձեք որ ինչ որ ծնողներն փոխանցված ճնշում են որ այդ հարաբերությունները անանք չլա թե ադի աданք պետք է լավ դուք աданք արդեն գմտած։ Մենք աданք կմտածեինք, քանի որ իրենք կմտածեին մեր աղջիկներուն համար քիչ մ ավելի իրենց աղջիկներեն կամ գուզեին մեր աղջիկները առնել, բայց մենք միշտ սկուշ կլայինք, մենք միշտ կտասյալագություն կդայինք մեր զավակներուն, միշտ հերու գնալ այլած գերդասարտներեն, մուսուլմանները, ուշադիր լալ։ Խոսիր հետերնին, կորձի կնա, բայց միշտ ուշադիր եղիր, որ դու քեզի բահես։ Պարզապես օդարամոլտենը խուսափելու համար, որ օդարասկի ամուսնությունները չլան, մանավանդ, այսինքն օդար ուրիշ գրոնքի հետ ամուսնություններ չլան, բայց չնայած ադոր կրնամ ասել, որ ես համալսարանի ընկերներս մեջ մեկ հատ հայ կամ մեկ հատ քրիստոնյա չկար։ Ամենը իսլամ էին եւ դարբեր իսլամի դարբեր դավանանքները։ So okay, թե աշխատավայրի մեջ այդպիսի ընկերներ եւ մտերիմ ընկերներս են, որ կրնամ ես իրենց ամեն ինչ վստահել, դարբեր ասկերի ընկերներ են։ Do you want to talk more about your time at college,
you said you were studying French literature. What was Mhm. what it was like in university? Which university you went to? At the beginning, it was very difficult for me. I used to go home for the first 3 weeks. I used to go home crying and saying like, I cannot have friends here. I cannot survive here. But that comes because all my life I went to Armenian schools, and although I went to language institutes, and I had Arab or Muslim friends there, and my neighbors were Muslims, but at the university, when you're all the time at school, you hear Armenian all the time, and you go to university and you don't hear one word in Armenian, and you spend most of your day at university. So that's really awkward. That was awkward for me. So I took some time to get used to it, and then maybe after a month, I got used to it and made a lot of friends there. And I can say that I miss my university days more than the school days. So, What were the classes like? I had grammar classes, literature, poetry. I had oral comprehension to improve the spoken language, linguistics, stuff like that. I spent 2 years there, and grammar. Is there anything else before we move forward? You want to say about like your family, your sisters, or anything else? Ինչ որ բան ուզեք, ձեր աղջիկներու մասին, քույրերու մասին, որ ավելցնեք իրենց կյանքին, իրենց փորձերն ալիբի մեջ։ Ուրիկին խոսյալ։ Ինչ-որ մասնավոր բան չի գա, այսինքն բոլորս էլ դպրոցական եղել ենք, հայկական դպրոցներ, միութենական եղել ենք ակումբներում կամ լասեմ, լա համասկայնի կետրոնները ակտիվ էինք սովորաբար։ Before we move to events of 2011, were there any big political events or other political issues that shaped growing up or your life in Syria before? Նախքան 2011-ի դեպքերը կային, եղան ինչ-որ քաղաքական դեպքեր Սուրիայի մեջ, որ ազդեցություն ունեցան ձեր կյանքի մեջ կամ ինչ-որ ձեր ուշադրությունը գրավեց, որ տարածաշրջանի մեջ ինչ-որ համագերագոր կամ Գխոսվեր, բայց չէինք հավատար, որ Սուրիա այսպես մի լիլա, նախքան 2011, չէ։ Nothing happened in Syria. From the politics, I only remember the president's name. That's all I knew before 2011. And then I guess 2011, around that time, when did you start to notice changes happening or things affecting your daily life? Իսկ արդեն 2011-ին ավելի մոտ երբ սկացիք, որ դարբերություն գա եւ երբ սկացիք, որ կյանքը կփոխվի, որ ցած կյանքի վրա բանը կփոխվի, 11-ին արդեն։ Արդեն երբ առաջին ռումփոփան եղավ, ադադեն 2011-ին, որ Սուրիա հարավը սկսավ, Հալեբ այդքան էլ մենք բան չէինք զգար, որ կրնալալ եթե մեր տողոց մեզ զինվորներ կային այդ ժամանակ բանակի ծառայողներ, կրնալալ այդ ադեն իրենք ավելի տեղյակ էին կամ այն մարդիկ, որ քաղաքականությամբ կսպաղվեին, անում գիտնային լուրեր նայողները, բայց ես կամ մամաս կամ քույրիկներս այդքան էլ հետաքրքրված չէին քաղաքականությամբ ու մինչև 2012-ի պայթումը Հալեբի մեջ ոչ մենք տարբերություն չէինք զգալ։ Հալեբ 2012-ի փետրվարին էր, որ պայթումները եղան առաջին երկու, այդ վերջ արդեն Հալեբը սկսավ աստվել ցույցեր, պայթումներ եւ այդպիսի terrorist գործեր։ Was it early on you started to think that you had to leave, or did anything happen later that made? Այդ ժամանակ սկացիք, որ դուք գուզեք երկրան ելել արդեն, թե հետո ինչ-որ բան պատահեցավ, որ ավելի ցեզի հաճախ դարձավ։ Այդ ժամանակ արդեն երկու քույրիկներս դուրսը կապրեին, աշխատեին, մեկը իր ամուսինն էր, մյուսը կաշխատեր, երրորդը Հալեբ գերտարկու կար Լիբանան, Հալեբ միշտ այդպես էր իր կյանքը վերջին մի քանի տարին, բայց պլան տրած էր, որ իբր թե որ Սուրիա հետ հաստատվի, բայց պատերազմը որ սկսավ, ինքը իդ Լիբանան վերադարձավ ու մնացած էինք ես ու մաման Հալեբ, որոշեցինք, որ չէ, պիտի
դուրս գանք։ Արդեն առաջին բայթում են 20 օր 30 օր հետո Լիբանան փոխադրվեցանք։ Did you notice a lot of attacks or kidnappings happening in Norkirch, or was it somehow protected from the rest of the city? Նորքյուղի մեջ սկացիք, որ ինչ-որ հարցագումներ կար, թե ավելի համեմատաբար ապահով էր։ Այդ ժամանակ դեռ որ ապահով էր, այսինքն բայց համալսարան երթալկալը քիչ վախնալի էր, որովհետև համալսարան օր եկավ, որ ես համալսարանն էի ներսը եւ դուրսը կրակի փախումներ եղավ, ստիպված էինք 1-2 ժամ ներսը մնալ, մինչև զորքի եկավ, որ բռնեցին տարին, հանդարտեցավ, հետո դուրս եկանք, ես արդեն այդ ադեն իմ համալսարանի թուղթերս պատրաստ էի, որ վերջ ես պիտի ելեմ դուրս նիշելու ցուցած հանեցի այդ ադը, այդպես, բայց Նորքյուղ չէ։ And so what year did you go to Lebanon and how did you get there? By plane in 2012. Was there any March. difficulties travel? On the way to the airport, I was like, in addition to the emotional bad state of us, but we were somehow scared that on the way that there might something might happen, and it was all new. And people in Aleppo, some of them said that like made fun of us. And why are you going? There's no need. Nothing will happen. And no one believed that something will happen. And I said, no, I wouldn't go because I don't know what happens. Maybe nothing will happen and maybe everything will happen. So I said, no, it's better to get out before it's too late. And on the way to the airport, I had these fears, but in the plane, everything is okay. So I reached Lebanon and stayed there for about 3 years and 8 months, and then came to Armenia. So glad that it was a safe journey. Yeah. Well, were you planning originally to stay in Lebanon for a long time, or were you always thinking about going to Armenia? Դուք երբևէ մտածել եք, որ միշտ Լիբանան պիտի մնալ, թե գար միտքը Հայաստան տեղափոխվելու։ Ես սկիզբը Լիբանան մնալու նպատակ չունեի, բարձրապես ինչ-որ British Council exam ունեի դիմելու ու ուզեցի այդ վկայականը ստանալ, հետո ուզեի Կատար երթալ աշխատելու ու հետո հերու ծրագիրս, որ Հայաստան հաստատվի։ Այսինքն երթամ աշխատի, ինչ-որ գումար վաստակեմ, կամ Հայաստան բզդիկ apartment-ը վերցնել ու հոս Հայաստան հաստատվի, բայց անձնական պատճառներով համար Լիբանան մնացի ու չիկացի ուրիշ տեղ, հետո որ այդ անձնական պատճառները ջամփային դուրս եկան, ես տեսա, որ Հայաստան գալը ավելի լավ է, ավելի հարմար է, ես ուսումս ագնամ շարունակել, կենցաղային պայմանները մամային համար ավելի հանգիստ են Հայաստան ու այդպիսով որոշեցինք Հայաստան գալ։ Այո, ավելի լավ է, Լիբանանը շատ լավ է։ It's much better than Lebanon here. Ոս տրախտ է, եթե այո, իրավես ինձի դարեպախտադապար Լիբանանի հոս տրախտ է ինձի համար, քանի որ ավելի մեծերու, ասենք, ավելի արիտներ գա ապրելու համար։ Այսինքն երբ քիչ մփանելած դուրս կելես այքիները գան դուրս իմ դարիքից այսպիսի հարմար բաներ կան։ So how did you come? When did you come from Lebanon to Armenia, and what was your first impression of arriving here? Ինչ երբ եկաք Հայաստան, Լիբանանեն եւ ինչ էր առաջին տպավորությունս։ Ես կսեմ չէ, ես երբ որ գերազեի թե Հայաստան կամ ապրում, կամ այցելեմ, ոչ թե միայն ապրիմ, այցելեմ գերազեի եւ ամեն եկողի գսեի, որ մեր աչքերով դիտեցեք Հայաստան, ըրցեվի դասյարակված ենք եւ գսիրենք։ Երբ որ եկա, գսեմ չէ տրախտի բես է ինձի համար, շատ լավ է, միայն եթե օրինակի համար ընտանիքս կովսլա, զավակներս կովսլա, միտական առումով մեգումը գարոտ չունենամ, իմ դարիքես վերջ այս է, առողջություն է ուզածս։ For me, it was like going from one place to another. It's a different world, different mentalities, different characters of people. The move from Syria to Lebanon, although they are neighbor countries, but it was already difficult for me. But
from Lebanon to Armenia, it was somehow easier because I was used to the point that, okay, I have to move. This is my decision. But from Syria to Lebanon, in that case, it wasn't my decision. It was somehow forced on me that I need to move out to survive in order to avoid mental health issues. Even if I'm not gonna die, I knew if I stayed in Aleppo, I would go crazy. But the move from Lebanon to Armenia was easier, and I accepted it in a faster way. And when I came to Armenia, I had a goal, which was my long-term goal to finish my studies or even start a new one, as I did. I started searching for universities and what majors I can start, what I can do here with my Syrian 12th grade certificate, and I found that the most suitable one was the translation, and I changed even the language that I'm studying, so it was somehow fun. And looking for jobs in without knowing Russian, which is somehow mandatory here in Armenia to know Russian. It was difficult, but in a good way, not in a negative way. So all in all, it was good. The move here was great. When you first got here in the first few months, did you feel in some way you were coming back to some sort of homeland, or it felt like a totally new country or different place? Երբ որ Սուրիայեն լավելիճ Լիբանանեն դահապվեցակ Հայաստան, նոր երկիր մկալու բեսեր, թե սկացիք, որ հայրենիք կվերադառնաք։ Չէ, արդեն զգացինք, որ հայրենիք It felt like Եվ return. ես Լիբանան չգրծա համագերվել, այսինքն ինքը համագերվեցավ ջայլի օրինակ իր համար բաներ, բայց ես Լիբանան չէի գրնա դժվար գաբրեի։ For me, it is coming back to our homeland, although I miss Aleppo a lot, not Syria, because Syria is a country for me, but Aleppo is my birthplace and I miss it a lot. But recently I went to visit Syria, not Aleppo, another city. I also missed Yerevan a lot. Although it was a short vacation, like 10-day vacation, but I missed Yerevan a lot. I didn't imagine that I'm gonna miss a place that isn't my birthplace like this. So at the beginning I didn't feel it like this is home. But when I went out of Yerevan and came back, I knew I now know that this is home too. Like now I have two homes. Aleppo and Yerevan. It's so beautiful. Ես երբ Լիբանան էի գսեի գուզեմ վերադառնալ Հալիբ։ Շատ դժվարություններ էի, այս հոգեգան դժվարություններ է, որ Հալիբ դառնամ, բայց երբ հաս եկա համագերվեցա ավելի։ Do you now, like, if you look forward 5 or 10 years, do you think you want to stay in Armenia, or? 5 տարի վերջ, երբ ինչպես կպատկերացնեք, որտեղ Հայաստանի մեջ կուզեք իրի ապրիք։ Yes, for sure. Այո։ Yes. Are there still some difficulties or things that you think there could be more support for in Yerevan, and are any government or NGOs providing that support? Կան կառավարության կողմէ կամ գազམ་երգություններ ու կամ տանալուց Հայաստանի համակներու կողմէ օգնություններ կամ Միտական կամ ընդհանրապես Հալիբի գազམ་երգությունը ողջ մնան բոլորնար, անոնք մեզի տիկետ ապահովեցին, որ հոսկանք։ Ասի առաջին հերթիներ եւ NGO-ն շատ օգտակար եղավ, այսինքն արդեն Հալիբի գազམ-երգությունը եկանք արձանագրվեցանք հոս եւ բանը Ուրիշ տարբեր գազམ-երգություններ Ցևոմա աճակցեցան մեզի։ շրջանը։ Մասնավոր շնորհակալություն բարերարներուն եւ անշուշտ Հալիբ they're thanking գազམ-երգության։ the donors who helped them with everything. And there also there's AGVU that is supporting me during my university studies, and the expenses, like they cover about 70% of my fees,
and for the first year, there is the Armenian fund. They covered 30% of my fees too. So for the first year, I was 100% covered. But I hope that this will continue for the following 3 years too. And yeah. Are there other difficulties about living in Armenia that you think Armenians or the government or people even in the diaspora should be aware of? Կան այլ դժվարություններ, որոնք ձեր կարծիքով պետք է կազմակերպությունները, հայերը, Հայաստանի մեջ կառավարությունը եւ ընդհանրապես Սփյուռքը պետք է տեղեկացված լինի, նա որ դժվարությունները կան Հայաստանի մեջ եւ պետք է հասցեակրվին այդ դժվարությունները։ Սովորաբար նույն ես կնամ ասել նույն դժվարություններն են, որը մարդ կգնա վայ մեկ երկրի մեջ գտնել։ Մագրնալը լեզուի դարբերությունը, որ մենք արևմտահայեր ենք խոսենք, մինչև արևելահայերենին ընտելանալ չնայած որ շատ մոտ են երկուքն ալ, բայց որ խոսակցական լեզվի մեջ հայաստանցիները ռուսերեն կխառնեն, մենք քիչ մ արաբերեն կխառնենք, Սփյուռքի մյուս երկրներեն եկողներ ամեն մեկը իր քաղաքի լեզուն քիչ մ կխառնի անպայման, որովհետև մենք ալ իրենց մեջ կապրենք ու եթե այդ լեզվի խնդիր օրինակ կրնալը Սփյուռքյան եկողի համար քիչ մ դժվար է, լա, դի դժվարություն մնա, բայց կվարժվի մարդ ու պիտի մարդ քիչ մ open mind լա եւ ընդունակ լա այսպես դժվարություններ իր աչքարն է, որ ինչպես որ եթե ինքը ուրիշ երկիր փոխադրվի, այս խնդիրները պիտի ունենա, նույնն էլ Հայաստանի մեջ պիտի ունենա։ Պիտի չսե որ Հայաստանը այսպես է, այդպես է, ամեն տեղը լավը կա եւ վատը կա։ Այս մենտալիտետով եթե մոդելը արդեն խնդիր չունենար։ Ես կմտածեմ, որ պետք է, երբ որ մեկը ուրիշ դեղի կա, ուրիշ քաղաքները կա, ինքը պիտի համագերբի դեղացի լեզուն սորվի։ Ոչ թե դեղացին իր լեզուն պիտի սորվի, այո դեղացին պիտի հասկանա իրեն, բայց ինքը պիտի ճանա իրենց հասկանալ։ You're the one that needs to do the additional effort here. Are there also ways you've kept in touch, like your state make community with Syrian Armenians? Are there groups, any like activities groups you're part of that are just Syrian Armenians or also with local Armenians? Կան ինչ-որ համայնքային միջոցառումներ, ակտիվիտիներ, որոնց Սուրիայերու հետ կամ ընդհանրապես դեղացիներու հետ նաև որոնց կմասնակցեք, որոնց հաջող կերտակ։ I personally don't have the time for that because in the morning I go to university, at night I go to work, so I don't have time. My free time is for family and my own affairs, but there are some of my like especially the younger relatives I have, they go to YMCU. I don't know, it's a community here. I'm not even aware what they do there. I know that they go to those scouts or groups and yeah. Ես չեմ գնալ դրած, քանի գրեթե անհանգիստ եմ։ Ավելի շուտ գողնիմ, խնդրեմ ունիմ, ադորը շատ դուրս չեմ ագրգնել։ Ընդհանրապես դունն եմ։ Her visits are to relatives, to her sister's house or niece's house. Great, thank you so much. That was all the questions we had. Thank you and good luck with what you're doing in Thank your you. life. Oh, thank you.